Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Թողարկումը սկսում ենք արտակարգ լուրով Վանաձորցի 5-ամյա երեխա է մահացել։ Վնասվածքներ ստանալու մասին ընտանիքն հազանգել է միայն 4 օր անց, երբ երեխայի վիճակը ավելի է ծանրացել։ Շտապօգնության աշխատակիցներին փոքրիկին փրկել չի հաջողվել։ Կողմերի հետ զրուցել է Սարգիս Գոքորյանը։ Վանաձորում Երման ջրից մաշկի այրվածքներ ստանալու հետևանքով 5 տարեկան երեխա է մահացել։ Դեպքը տեղի է ունեցել օգոստոսի 31-ին, սակայն փոքրիկի մայրը հիվանդանոց չի դիմել և փորձել է ինքնուրույն բուժել այրվածքները։ 4 օր անց, երբ երեխայի վիճակն ավելի է վարթացել, զանգահարել են շտապօգնություն։ Բժիշկները ժամանելով Կարապետյանների վագոն տնակ երեխային հայտնաբերել են մոր գրկում, անշնչացած։ Մայրը պնդել է, որ րոպեներ առաջ երեխան շնչել է։ Ինչ որ թախտի նման այդպիսի տեղից նստած էին, մոր գրկին երեխաներ նշված 5 տարեկան անգիտակից, առանց ռեֆլեքսների, առանց որևէ կենդանության նշանների, բայց քանի որ մայրը նշում էր, որ վերջին մի քանի րոպեում դեռևս շնչում էր և մարմինը դեռևս տաք էր և դիակային բծեր, որպես այդպիսին առայժմ չկային, գնահատվեց վիճակը որպես կլինիկական մահ և ձերկառնվեցին անհապաղ սիրտոկային վերակենդանացման միջոցառումներ, արհեստական շնչառություն, սրտի փակմերսում, դեղորայքային միջամտություն, վերակենդանացման, իհարկե դրանք ապարդյուն եղան։ Երեխայի մարմնի զննությունը պարզել է, որ այրվել է մարմնի 20-ից 25% և առաջացել է ընդհանուր հյուծում, թունավորում, այրվածքային հիվանդություն։ Այդպես էլ խորացել էր ու մահը հետսետ էր վրա հասել, դրա համար էլ ապարդյուն եղան վերակենդանացման միջոցառումները ու երեխայի մոտ գրանցվեց մի 20 րոպե հետո գրանցվեց կենսաբանական մահ։ Ընտանիքը բնակվում է մեքենաների աղբավայրում գտնվող վագոն տնակում։ Մարիամ Կարապետյանը 1 տարի առաջ էր մյուս 3 երեխաների հետ Արմավիրի մարզից տեղափոխվել Վանաձոր։ Դեպքից առաջ ընտանիքը եղել է Վանաձորի քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում, փորձել են երեխաներին ընդգրկել խնամքի հաստատություններ։ Ավակին տեղավորել են խնամքի կենտրոն, մյուսներին մանկատուն տեղավորելուն մայրը դեմ է եղել։ Վանաձորի քաղաքապետարանի հոգաբարձուների խորհուրդը սեպտեմբերի 22-ին նիստ կգումարի ընտանիքի հետագա կատագիրը որոշելու համար, 3 երեխաներն այժմ մանկատանն են։ Դժբախտ պատահարները բոլոր ընտանիքներում կարող են լինել և միշտ չի, որ դա ծնողավարության հմտությունների կամ կենցաղային պայմաններից է կախված։ Ինքը որպես մայր շատ լավ մամա է եղել, դրա համար մի քիչ դժվար էր իրան այդ երեխաները վերցնել ու մանկատուն տալը։ Ուրեմն 16 թվականի սեպտեմբերի 22-ին քննարկվելու է խնամակալության հոգաբարձության հանձնաժողովի նիստում գրություն էին քննարկվելու տարբեր ազգերից, տարբեր հասարակական կառույցներից ստացված գրությունը, Մարիամ Կարապետյանի երեխաներին վերաբերվող, նաև մարզպետարանից ենք ստացել գրություն, կքննարկենք, հիմա երեխաները գտնում են մանկատանում ու երեխաների վերջնական տեղավորման հարցը հանձնաժողովը լուծում կտա։ Ունեմ 3-ական չափած երեխաներ մանկատանում, ես ուզում եմ իմ երեխեքին մոտենալ ու զբաղեմ։ Մարիամ Կարապետյանը քաղաքապետարանին դիմել է խնդրանքով, որ մայրական իրավունքներից չզրկեն, ըստ նրա դեպքը տեղի է ունեցել, երբ ինքը աշխատանքի է եղել։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզելու համար կատարվում են քննություններ։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Ֆորտունայի եթերում, Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում, Արտյոմ Գրիգորյան։ Սաշխարում այն դրա, ինձ ամար չկար։
Այցեքարտը Վանաձորի, դա Վանաձոր, մեր Վանաձոր համայնքի հասարակության ջերմ վերաբերմունքն է։ Երբ որ դու կարողանում ես քո հյուրերին բերեզով, քո համակարգակցիներին, համակարգակցիներին ծանոթացնես, իրանք կարողանում են գրավել այդ հյուրին, կարողանում են հարգեն, պատվեն։ Այսինքն, մեզ ինչ ապետ, մենք ունենք հյուրասիրությունը, մեր վանաձորցիները շատ հյուրասեր ժողովուրդ են հասարակությունը։ Վանաձորում լավագույնս պահպանված ավանդույթներից մեկն էլ հյուրասիրությունն է։ Լոռվա գեղեցկուհին մշտապես հայտնի է եղել իր մարդկանցով, ովքեր քաղաքի պես մեղմ ու բարի են, առատաձեռն ու հյուրասեր։ Աղուհացի քաղաք այս իմաստով երբեք չի կորցրել դիմագիծը, մարդիկ չեն կորցրել օտարի համար ավելին անելու ձգտումն ու վստահությունը, որ ամեն լավ գործ ի վերջո պատասխանվում է։ Լավագույն պատասխանն էլ գուցե այն զարմանքն ու հիացմունքն է, որ ապրում է ցանկացած օտար մարդով առաջին անգամ հյուրընկալվում է սիրո քաղաքում։ Վանաձորում ավանդույթ է նաև գնահատելը, քաղաքի համար արված ցանկացած լավ գործի կողքով վանաձորցին ոչ միայն անտարբեր չի անցնում, այլև միանում է, ձեռք մեկնում։ Երբ որ մեր քաղաքում կատարվում է մի դրական շարժ, մարդիկ այդ մեկ դրականի վրա ավելացնում են մի քանի դրականներ, այսինքն իրանք ոգևորվում են այդ ամեն ինչից։ Գիտեք ինչ, կարող ես չէ այդպես լինել, որ եթե համայնքի համար մի գեղեցիկ հարց է լուծվում, մարդիկ անտարբեր լինեն այդ հարցի հետ կապված։ Սակայն երբ որ կարևոր հարց է լուծվում, դու զգում ես, որ այդ անձիկ ոգևորվում են, ուզում են ինչ-որ մի բան էլ իրենք առած լինեն այս քաղաքի համար։ Արտյոմ Գրիգորյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանին կից Վանաձորի Հենակետային վարժարանում։ 1998-2003 թվականներին սովորել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտի կոմերցիա և ապրանքագիտություն ֆակուլտետի ապրանքագիտության և ապրանքի որակի փորձագիտության բաժնում, ստանալով տնտեսագետ ապրանքագետի որակավորում։ Բարձր առաջադիմության համար բուհի ղեկավարության կողմից արժանացել է խրախուսանքների, ինչպես նաև ձեռնամարտի միջբուհական առաջնությունում արժանացել է առաջին կարգի մրցանակի։ 2003-2006 թվականներին սովորել է Հայաստանի կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության կառավարման և տնտեսական բարեփոխումների ինստիտուտի ֆինանսներ, դրամաշրջանառություն և վարկ մասնագիտության գծով ասպիրանտուրայում։ 2006 թվականին պաշտպանել է Հայաստանի Հանրապետության արժեթղթերի շուկայի զարգացման առանձնահատկությունները թեմայով ատենախոսություն և ստացել տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան։ 2004 թվականից սկսած զբաղվում է գործարարությամբ, 2007-2009 թվականներին դասախոսել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում և Մխիթար Գոշ հայ-ռուսական միջազգային համալսարանում որպես տնտեսագիտության դասախոս։ 2007-2008 թվականներին աշխատել է Հայ Բիզնես Բանկ Փակբաշնետիրական ընկերության Վանաձոր մասնաճյուղում որպես տնտեսագետ։ 2009 թվականին տնտեսագիտություն մասնագիտությամբ շնորհվել է դոցենտի գիտական կոչում։ Ունի բազմաթիվ հետաքրքրություններ, որոնցից կարելի է առանձնացնել սպորտը և երաժշտությունը, տիրապետում է դաշնամուրին և ունի սեփական ստեղծագործություններ։ Արտյոմ Գրիգորյանը Վանաձոր համայնքի ավականու անդամ է 2012 թվականից, հասարակական գործունեության ընթացքում հանդես է եկել բազմաթիվ բարեգործական նախագծերով, իսկ որպես գործարար շարունակում է աշխատատեղեր ստեղծել համակաղակացիների համար։ Վանաձորի խնդիրներին Գրիգորյանը լավատեղյակ է, ապագայի նկատմամբ էլ լավատես։ Վանաձորն ուզում եմ տեսնել կանաչապատ, Վանաձորն ուզում եմ տեսնել դեռևս սովետական ժամանակների ընթացքում, երբ որ նայում էր ծաղիկներով լեցուն, բոլոր մեր փողոցները ասֆալտապատված, խաղահրապարակներով լեցուն, Վանաձորը այդպիսին եմ ուզում տեսնել։ Վանաձորցին շարունակում է պայքարել, Վանաձորցին շարունակում է հավատալ, որ ձեռք-ձեռքի տված բոլոր մարտահրավերները ի վերջո կհաղթահարվեն ու մարզկենտրոնի լուսաբացները այլևս երբեք անբավարար չեն լինի։ Վանաձորը մենք չենք ստեղծել, այն ժառանգություն է մեր պապերից, և մենք պետք է փորձենք ժառանգություն թողնել մեր սերունդներին, պետք է ճանաչավորենք մենք վերաբերենք մեր քաղաքին, պետք է անտարբեր չլինենք մեր քաղաքի պրոբլեմներին, խնդիրներին, որպեսզի վաղվա մեր սերունդը հպարտ ասի, այո, մեր պապերը թողեցին մեզ կանաչ գեղեցիկ Վանաձոր։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։
Այլ լուրերում Մարսպետանում աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել, ստորաբաժանումների պատասխանատուներ ներկայացրել են տեղեկատվություններ կատարված աշխատանքների մասին, քննարկվել են այս շաբաթվա ունելիքները, մասնավորապես անկախության 25-ամյակին նվիրված միջոցառումները։ Մանրամասները տեսանյութում։ Անկախության 25-ամյակի նվիրված միջոցառումների մասին հարցն աշխատանքային խորհրդակցության օրակարգում առաջիններ Արթուր Նալբանդյանը նշեց, որ բոլոր հարցերը կազմակերպված են և տոնական օրը Լոռու մարզում կանցնի հավուր պատշաճի։ Միջոցառումների մեկնարկը կտրվի սեպտեմբերի 21-ին ժամը 11-ից, իսկ աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատար Նարեկ Սարգսյանը խոսեց միջազգային կազմակերպությունների կողմից իրականացվող բեռնաթափում ծրագրի մասին։ Սարգսյանի փոխանցմամբ առաջին փուլը Լոռու մարզում կիրականացվի մինչև տարեվերջ, այնուհետ օրենսդրական դաշտի համապատասխան փոփոխություններից հետո հիմնական ծրագրային գործառույթներն արդեն կսկսվեն 2017 թվականին։ Հիմնական սեպտեմբերի վերջին կվերջացնենք առաջին փուլը և 17 թվականին արդեն կսկսենք համընդհանուր ծրագիրը, այստեղ նախատեսում են նաև նոյեմբերին ևս 20 գյուղական համայնքներում անցկացնել իրազեկման ծրագրեր։ Ես ասեմ նաև, որ համայնքներում ծրագրին աջակցում են նաև մեր կրթական դպրոցները հիմնականում և ինչպես նաև առողջապահական հաստատությունները, այսինքն բոլոր իրավասու կարույցները ընդգրկված են այս ծրագրերի մեջ։ Իսկ հասեփական եկամուտների հավաքագրումը դարձյալ թերակատարումներ է արձանագրել։ Հաստատնվածորը, սարալանջը։ Արթուր Նալբանդյանի ներկայացվում են այն համայնքների ցանկը, որոնք ընդհանրապես մուտքեր չեն ապահովվել։ Համայնքները 21-ն են, պատկերը սպասելի էր տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններով պայմանավորված, սակայն դա չի կարող ընդունվել և մարզպետը փաստն անընդունելի է համարում, փոխարեն է հանձնարարականներ են տրվում փող մարզպետներին և տիմ վարչությանը։ Համակի ղեկավարը դրանով ոչ իրան, ոչ է համագյուղացիներին լավություն չի անում, ընդհակառակ այդ մարդու ծախսը ձգում ա ու տանում ավելացնում։ Հիմա դրա համար բոլոր համայնքի ղեկավարների հետ նորից կխոսեք, ցուցակը կտակ տիմին նաև։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետն էլ զեկուցեց Դիակոնիա բարեգործական հիմնադրամի կողմից առողջապահության ոլորտում կատարված աշխատանքների մասին։ Դիակոնիայի միջոցներով մարզի 2 համայնքներում բացվել են բժշկական կենտրոններ, ձեռքբերվել հետագա համագործակցության ուղի հենց առողջապահության ոլորտում, ինչը կնպաստի ազգաբնակչությանը այլ ավելի բարձր որակի սպասարկմանը։ Կազմակերպության հետ համատեղ, ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգներից սարքավորումների ներկրում բարեգործական ճանապարհով, ուրեմն մեկ կանտերի արժեքը, եթե սարքավորումները կանտերում ունենա $500,000 համարժեք գումար, ընդամենը այդ կանտերի համար պիտի մենք վճարենք $30,000, այսինքն տեղափոխման զուտաշխատանքների համար։ Դա բավականին լուրջ առաջարկ էր, երկու տնօրեն կային այդ տվյալ պահին, այդ խոսակցության ժամանակ, Սպիտակի և Ալավերդու բավականին ոգևորեց իրանք։ Հիմա մենք ձեր հանձնարարությամբ, ձեր թույլտվությամբ այդ եմ ուզում ասեմ, որ պարոն մարզպետ, ձեր թույլտվությամբ կհանձնարարենք նաև մնացած բժշկական հաստատություններին, որպեսզի վերհանել մեր ամենակարևոր բժշկական սարքավորումների ցանկը, թե ինչ կա մի կանտեր կազմելու համար ու համատեղ ձևով այդ միած կանտեր ունենք բախտենք։ Մինչ մարզում իրականացվող ճանապարհաշինական աշխատանքների մասին Վարդան Գևորքյանի զեկույցը Արթուր Նալբանդյանը բաժնի պետին հանձնարարեց շրջաբերականներ ուղարկել համայնքապետերին և ճանապարհաշինարարներին Ստեփան Ավանոձուն ճանապարհին ապօրինի շինությունների կառուցումը բացառելու համար։ Քաղաքաշինության վարչության տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Վարդան Գևորքյանն էլ տեղեկացրեց, որ աշխատանքները մեկնարկել են շուրջ 15 օր առաջ, մայրուղու մի որոշակի հատված փակված է Ձորագետավանի թունելներից մեկում շինարական աշխատանք ների պատճառով։ Մարզպետի նախարարությունը հայտարարությունով հանդես եկավ ճանապարհների փակման և տարանցիկ ճանապարհների վերաբերյալ։ Նույն տարանցիկ ճանապարհներ հայտարարվեց ծանր բեռնատար մեքենաների համար նոյեմբերյան ոսկեպար հատվածով և ալտերնատիվ Վրաստանի Հանրապետություն Բաբրայի թեթև մարդատարների համար համարվեց։ Իսկ 10 իրենի չի այլ ընդրանքային
Տաշիրը հայլետրանքային բարում ասպետ չգիտեմ չհայտարարեցին, որովհետև ընդվրացական կողմի ճանապարհի հետ պրոբլեմ կա, չկարում սա։ Ճանապարհը։ Ճանապարհը ես պահի դիմությամ շատ լավ ճանապարհը, մոտ 15 կիլոմետր գրունտային ճանապարհը, ասենք Թբիլիսի գնալու համար Վանաձորից բոլորի խորհուրդ կտան գնալ Տաշիրով, շատ հոյակապ ճանապարհ, պարզապես 12-13 կիլոմետր ասֆալտապատ չի, բայց գրունտային բարձրակարգի ճանապարհ։ Շատ հնարավոր է Վրաստանը ընդդեմ շինարական աշխատանքների կապակցությամբ այդ պահը անելա։ Ըստ պահի դրությամբ բոլոր աշխատանքները գնում են, մի քիչ բարդություն ունեինք առաջի օրերին ծանրախաշ մեքենաների հետ հարցը կարգավորվելու, բարդություն ունենք այս պահի մարդ դսեր Սարանցիկ ճանապարհի հետ, բոլորանների հետ կապված կապավոր սոպայան ճանապարհը իհարկե գրունտային վերանորոգելով, բայց այս պահի դրությամբ էլ առավոտ պատրությամբ ոնց որ շատ բավարար համարել չի կարելի հիմա խորհրդակցությունից հետո դրանով զբաղվել։ Մտահոգության տեղիք տվեց այն իրողությունը, որ Մայրուղուն հարակից համայնքների բնակչությունը խախտելով անվտանգության կանոնները քայլում են երկաթգծի պաստառի երկաթուղային կամուրջների վրայով, անգամ թափանցում են թունելներ, վտանգելով ինչպես գնացքների երթևեկությունը, այնպես էլ սեփական կյանքը։ Մարզպետը հանձնարարեց համայնքապետարանների հետ համատեղ բացատրական աշխատանք տանել բնակչության շրջանում, բացառել հնարավոր դժբախտ պատահարները։ Խորհրդակցությունը հնչեց նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացքի մասին տեղեկատվական ներդրումային ծրագրերի ձեռք մեկնիր եղբոր ծրագրի շրջանակներում կատարված աշխատանքների մասին, ինչպես նաև պարտանյութի և սերմացուների գումարների հավաքագրման մասին։ Խորհրդակցությանը հնչեցին նաև այլզեկույցներ և հանձնարականներ տրվեցին։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կրկին տեսանյութ Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի կողմից Դիակոնյան, համագործակցելով Լոռու մարզպետարանի հետ, շարունակում է բարեգործական ծրագրերը, այս անգամ լավ լուրերը առողջապահության ոլորտի ներկայացուցիչների համար են։ Շենավանցի ապագա բժշկուհին Լոռու մարզպետն ու Դիակոնյան բարեգործական հիմնադրամի տնօրենը կտրում են Շենավանի բուժակ մանկաբարձական կետի կարմիր ժապավենը։ 2.4 միլիոն դրամ Դիակոնյայի ներդրմամբ շահագործման հանձնվեց Սպիտակի բժշկական կենտրոնի կազմում գործող Շենավանի բուժակ մանկաբարձական կետը։ Դիակոնյա բարեգործական կազմակերպության ներկայացուցիչները մարզպետի հետ միասին շրջեցին սենյակներով, ծանոթացան նորաստեղծ պայմաններին։ Քյուղերից շատ մարդ կլքեգոր թեպի մայրաքաղաք կամ թեպի Թուրս։ Մենք պիտի փորձենք քյուղերը ավելի զարգացնենք, ու մենք շատ ուրախ ենք, որ մարզպետի հետ և Լոռու մարզու մարզպետարանի հետ շատ լավ կրնանք որ աշխատել, ու ամեն հարցով մեզ կաջակցեն գոր։ Եվ մենք հույս ունենք, որ այստեղի ժողովուրդը լավ կկարողանա այստեղ օգտագործել ու տեսնենք ուրիշ ինչ ծրագրեր կարանք իրականացնենք։ Շուրջ 30 տարի Սարահար թաղամասի բուժամբուլատորիան գործում էր անմխիթար պայմաններում։ Թեև այն սպասարկում էր քաղաքի բնակության գրեթե կեսին, ամիսներ առաջ բուժամբուլատորիան սկսվեցին վերանորոգման աշխատանքներ։ Լոռու մարզպետանի և Դիակոնյա բարեգործական հիմնադրամի համագործակցության արդյունքում հերթական ծրագիրն իրականացվեց նաև Ալավերդիում։ Բնականաբար նորմալ բուժ կենտրոն տարածքային առումով ունենք, իհարկե սպասարկում իրականացվում էր մեր բուժաշ անձնակազմի կողմից, բայց մեզ համար շատ կարևոր է, թե ինչ տարածքում է այդ ծառայությունը մատուցվում։ Եվ քանի տարի անընդհատ այս հարցը վերանորոգման քննարկվում էր, բայց ֆինանսական հնարավորությունների բացակայության պատճառով ահագին երկարեց այս ծրագիրը։ Չնայած պետք է ասեմ, որ մենք Դիակոնյայի հետ ակտիվ աշխատելուց հետո Դիակոնյա կազմակերպության ֆինանսական միջոցներով կարողացանք ծրագիրը ավարտին հասցնել, որի համար ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Դիակոնյա կազմակերպությանը, ում հետ մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում մարզում և տարբեր ոլորտներում, այդ թվում նաև առողջապահական ոլորտում։ Այսուհետ բուժանձնակազմ աշխատելու է սանիտարական նորմերին համապատասխանող տարածքում, ամբուլատորիան ապահոված է նաև լոկալ ջերուցումով։ Ծրագրին Դիակոնյայի ներդրումը կազմել է շուրջ 8 միլիոն դրամ, բուժամբուլատորիան սարքավորումներով ապահովելու ուղղությամբ աշխատանքներ արդեն իսկ տարվում են։
Հիմա մենք բժշկետ պայմանավորվեցինք շատ արագ, մեկ ամսվա ընթացքում կլուծվի նաև գույքի հարցը և այս վերանորոգված նորմալ շենքային պայմաններում մեր բժիշկները իրենց ծառայությունները կմատուցեն Սարարթի, Ակներ և Սանային թաղամասի բնակիչներին։ Իսկ Լոռու Մարզպետանի և Դիակոնիա բարեգործական հիմնադրամի համագործակցությունը նոր հեռանկարներ է գծում։ Անետ Կապետյան, Մերի Կոլոլյան, Արման Դիտանյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Շենավան, Հալավերդի։ Անդրադառնանք Վանաձորում ընթացող նախընտրական քարոզարշավին հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի ներկայացուցիչների այցերին հետևում է իմ գործընկերը։ Մամիկոն Ասլանյանը հյուրընկալողներին հերթով բարևելով ու նրանց հետ զրուցելով հասնում է հանդիպման վայր։ Արմատներով մարգահովիտցի, բայց Վանաձորում հաշվառված քաղաքացիների նախաձեռնությամբ տեղի ունեցավ հանդիպում Վանաձորի թիմ ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանի և ավականու թեկնածուների հետ։ Նախաձեռնողները այսկերպ ցանկանում էին իրենց զորակցությունը հայտնել և տեղեկացնել, որ մասնակցելու են ընտրություններին իրենց ձայնը տալով Մամիկոն Ասլանյանին։ Մարգահովիտցիները թե Վանաձորում կա խնդիրների հետ ամեն օր չեն բախվում, բայց իրենք էլ մեծ ակնկալիքներ ունեն Մամիկոն Ասլանյանից, ցանկանում են տեսնել Վանաձորի նոր էջը, որում կբացակային խնդիրները։ Վանաձոր քաղաքի մեջ մարգահովիտցիների դերակատարումը անուրանալի ու մեծ է։ Ես գրեթե բոլորին կամ դեմքով ավելի տարեցներին կամ քաղաքում ապրածներին նաև իմ առօրյա շփումներում ճանաչել եմ և միշտ իմ մեջ այն կարծիքն է տպավորվել, որ մարգահովիտցիների նման հրաշք մարդիկ չկան, որովհետև մարգահովիտցուն ճանաչելու համար գոնե մարգահովիտի շուրջը գտնվող ամեն աղբյուրից մի անգամ գոնե պիտի ջուր խմած լինես, այդ մարդու հետ գոնե երկու բար խոսացած լինես, ես չնայած որ շատ տարեց չեմ, բայց գոնե հասցրել եմ այն կորիզի հետ շփվեմ, որոնք ստեղծում են մարգահովիտի թե ինտելեկտը, թե կոլորիտը։ Մարգահովիտ Վանաձոր կապը միշտ եղել է բարձր մակարդակի, հանդիպումը կարևոր էր, մենք որոշել ենք, մենք խորհրդի Զորավիք հայրենակցականություն խորհրդի նիստ ենք կատարել, արտագնա նիստի ժամանակ որոշել ենք, որ պտի սատարենք Մամիկոն Ասլանյանի, եկան մեր խոսքը տվեցինք ստեղ, որպեսզի վստահեցնենք, որ մենք Վանաձորի հետ ենք, Մամիկոն Ասլանյանի հետ ենք, հանրապետական կուսակցության հետ ենք։ Պարոն Ասլանյանին ճանաչում եմ դեռ շատ շուտվանից, ինքը հարգված ազնվականությունը ինչպես Վանաձոր քաղաքում, այնպես էլ մարգահովիտցիների մեջ, մեկ, որպես ինքը նոտարական աշխատող, բազմիցս իր այդ շփվել ենք և շատ բարձր մեծ տպավորություն աթողնել որպես ազնվականության։ Եվ հույսով ենք, որ մենք մարգահովիտցիներս, ես օրինակ անձամբ կոչ եմ արել մեր մարգահովիտցիների, որպեսի հոկտեմբերի 2-ին միամուր մեր ձայնը տանք իրեն, որպես լավ ազնիվ աշխատողի, լավ ազնիվ մարդու, լավ ընկերոջ։ Մեր քաղաքի շնորհալի երիտասարդներից կազմակերպված բարի հոգի, բարի պաշտ, հիանալի անձնավորությունը, նա արժանիա և ես վստահ եմ, որ կիրովականցիները իրենց վստահությունը կտան, իսկ նա սիրով մեծ պարտավորությամբ կկատարի իր առջև դրված բոլոր խնդիրները և իր նախընտրական բոլոր խոստումները։ Ես հաջողություն եմ ցանկանում։ Բոլոր մարգահովիտցիների են մեծ ազգությունները, ովքեր ներկայացված են Վանաձոր քաղաքում, նրանք միշտ ունեցել են քաղաքի պատմության մեջ մեծ ավանդ ունեցած կարկառուն դեմքեր։ Հաջորդ հանդիպումն արդեն նախընտրական քարոշչություն իրականացնող թիմի նախաձեռնությամբ էր Վանաձորի դիմաց թաղամասի շինարարների փողոցում։ Այստեղ հանդիպման էին շտապել մի շարք շենքերից բազմաթիվ բնակիչներ։ Նրանք եկել էին վերահաստատելու իրենց վստահությունը։ Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները խոսեցին նախընտրական ծրագրերից ու հետաքրքրվեցին բնակիչների խնդիրներով. տանիքներ, ճանապարհաշինություն, հանրակացարանի կոմունալ պայմաններ և այլն, շատ հարցեր այստեղ լուծվել են, նշվածներն էլ սպասում են լուծումների։ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ ընտրվելու դեպքում ամեն բան կանի, որ առկա խնդիրները օր առաջ լուծում ստանան։ Ավելի լավ է իմանալ այն մարդիկ, ովքեր որ ունեն անցյալ ծագում,
պատմություն, այս մարդկանցից մեկի մատից փոշանած են, այդ մարդիկ եկու ձեզ ինչի՞ պետք է թողնեն ու գնան։ Պարոն Ասլանյանին ճանաչում եմ ոչ միայն որպես քաղաքապետի տեխնացու, այլ նաև նոտար, որպես իրավաբան եւ որպես մարդ, եւ հորդորում եմ բոլորին ուղղակի իրենց ընտրությունը ճիշտ կատարեն, որովհետեւ նրանց ընտրությունը ուղղացի դնելու դեպի բարեկեցություն, դեպի փայլուն ապագա։ Եվ ես վստահեցնում եմ, որ նրան այդ սատարող բոլոր անձինք, այդ թվում եւ ավականու անդամները, որոնք իրենց թեկնածությունն են առաջադրել, բոլորը կիրթ մարդիկ են եւ նրանք կկատարեն այն բոլոր խոստումները, որոնք եղել են նախընտրական փուլում։ Եվ հորդորում եմ լինել վստահ իրենց ընտրության մեջ արդարացի եւ չշեղվել ինչ-որ այլ ուղություններից, որովհետեւ հիմնական ճիշտ ուղին սա է։ Ընտրությունը պետք է կատարել օգուտ պարոն Ասլանյանը։ Առաջի անգամ չէ եւ մեծ տպավորություններ ունեմ։ Ինքը շատ լավ մարդ է, ես իր մասին շատ եմ լսել ու նաեւ իր գործը տեսել։ Բացի լսելը շատ եմ տեսել ու կուզեմ անմիջապես հենց ինքն էլ ընտրվի։ Ու հույս ունեմ, շատ մեծ հույսեր ունեմ, որ ինքը կտրվի։ Հուսով եմ, որ այն ինչ որ ինքը ասեց, անպայման կիրականան աղջիկ ջան։ Որովհետև իր ամեն մի բառը հուսադրող էր, ազնիվ էր, դերասանություն, ձևականություն չկար այդ բոլոր բառերի մեջ։ Եվ ինձ թվում է, որ հուսախաբ չենք լինի։ Ինչքան խափվել ենք, ես ընդհանրապես լավ sense հույսեր ունեմ մեծ, միշտ լավատես մարդ եմ ընդհանրապես ու այսպես մտածում եմ, որ դե ես 71 տարեկան եմ, դա արդեն բան չի, գոնե մեր ջահելները, իմ զավակները, իմ թորնիկները ապագա կունենան։ Հույսեր ունենք իր բարապաշարներից, իրանի, որ ինքը կրնի մեր կողքին, մեր ամեն ձևը, մեր այն պակաս բաները, ինքը մեզ կհասնի դեպի լավին։ Հույսներս չեն կտրեմ իրանից, շատ մեծ հույսեր ունենք, 76 տարի կան կին եմ, մենք աչքը չենք բացել երկրաշարժից հետո, հիմա բալի ինքը ըլնի, ասում են ղեկավարով, որ փոխվում է, մարդիկ հետո փոխվում են, լավն է գնում, լավին են գնում, հիմա ինքան ինքը բարապաշարնի, ասում մեզ մոտ հույսեր տվուց, այդ հույսերը մենք շատ մեծ հույսեր ունենք, որ մեր թինգուքին կանգնասա ամեն ձևերով։ Բնակիչների հետ հանդիպում նաև դիմացի Իսահակյան փողոցի առաջին նրբանցքում, այստեղ բնակիչների բարձրացրած խնդիրները իրենց բնույթով փոքրինչ տարբերվում էին, վերջիններս ցանկանում էին, որ ծայրամասային թաղամասերի ձեռներեցները հարկվեն ավելի ցածր հարկատեսակով, բացի այս ցանկանում են թաղամասի ծառերից մեկը վնասազերծել, հարկատեսակի հետ կապված Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակի թեկնածուները խոստացան, որ այդ ուղությամբ քայլեր կձեռնարկեն։ Որպեսզի գոտիավորվի քաղաքը, որպեսզի ստեղ մի կրպակն էլ նույն գումարը չմուծի, քաղաքի կենտրոնի սուպերմարկետն էլ նույն գումարը չմուծի, այդ առաջարկությամբ մենք հանդես ենք եկել, դա մեր քաղաքի մակարդակով լուծվող խնդիր չի, դա օրենսդրական դաշտը ազգային ժողովի մակարդակով լուծվող խնդիր է։ Միշտ այդ հարցը բարձրացրել ենք, որ այս 15,000 դրամը, որ մուծում են եւ քաղաքի մեծ խանութը եւ փոքր խանութը, դա շատ սխալ է, տարբերակված մոտեցում է պետ, ու այդ հարց ազգային ժողովում առաջ ընթերցում անցել է, ես ասեմ արդեն, հնարավոր արդեն մյուս տարվանից, օրինակ մի քանի օր առաջ Երևանը արդեն գոտիավորման օրենքը ընդունեց, ու ժամանակի հարցը հաստատ լուծվելու է ստեղել արվել։ Շատ լավ, Ազիջան, շատ լավ, հաճելի, եւ ավականիներն են լավ, իրանք լավ տղեկ են, գործունյա են, Արտյոմ Գրիգորյանը ընտրվելուց խոստացավ այս փողոցը լուսավորի, լուսավորեց, հետո ինքը միշտ ժողովրդի հետ հանդիպում է, ժողովրդի ցավը հարցնում է, եւ այն Արմենը, բոլորն էլ լավն են, իրոք էս գրուպան շատ լավն է, եւ ինձ թվում է քաղաքը մի բան կփոխվի։ Ես իր ամոթ 8 տարի առաջ գնացել եմ նոտար, պապայիս ժառանգությունը ճանաչելու հարցով, ինքը օգնեց ինձ եւ շատ գոհ եմ։ Այն ժամանակվանից գիտեմ, որ ինքը մարդկանց լսող, ժողովրդին լսող, հարգած մարդ է, արժի։ Ինքը օժտված է մարդկային բոլոր դրական հատկանիշներով։ Դա հստակ կարող եմ ասել իր մասին։ Տերեմա, որ հա աշխատող մարդ է, լավ մարդ է, կարա ամեն ինչ անի։
Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները հանդիպում ունեցան նաև Արցախ Պուրակի հարևանությամբ գտնվող բարձրահարկերի բնակիչների հետ։ Չնայած երեկոյան ժամին հանդիպումը մարտաշատ էր, այստեղ ևս հարց ու պատասխան, նախընտրական ծրագրերի ներկայացում և խնդիրների վերհանում։ Գլխավորը այստեղ դժգոհում են աղբահանությունից։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, որ աղբահանության հարցը ընտրվելու դեպքում շատ արագ են լուծելու, անուղղելի վանաձորցիներով են փորձում ստանձնել քաղաքի նոր էջի կերտումը։ Վանաձորցի եմ, անուղղելի վանաձորցի եմ, ու այսօր բնականա, ասենք, շատ էլ կժպտանք, շատ էլ կասենք, բայց մենք գիտենք, որ ավելի շատ ինչ-որ մտածմունքի տեղի կա, քան ժպտալու, որովհետև այսօր մոտ 2 տասնամյակ մի քիչ ավել, մենք բոլորս գտնվելով ճակատագրի նույն տիրույթում, գտնվելով նույն հասարակության մեջ, նաև ապրել ենք նույն խնդիրներով ու հոգսերով, ինչ մեր երկրի, մեր փոքր պետության մյուս մասերը։ Չգիտեմ իրերի բերումով օբյեկտիվորեն գուցե մի քաղաք կամ 2, 3, 4 քաղաք զարգացել են, հաշվի առնելով ինչ-ինչ հանգամանքներ։ Վանաձորը, որ արդյունաբերական հսկայի կարգավիճակ է ունեցել, այսօր այս տասնյակ տարիների մեջ չկարողացավ կորցնելուց հետո վերագտնի իր նախկին կամ թեկուս նոր ձեռք բերած այցեքարտը։ Այս թիմով անելու են այնպես, որ Վանաձորը ձեռք բերի նոր այցեքարտ, ենթակառուցվածքները զարգացնելով ու աշխատատեղեր ստեղծելով կսկսեն, կշարունակեն տուրիզմը զարգացնելով։ Այս ամենը կյանքի կոչելու համար արդեն նախնական պայմանավորվածություններ կան։ Քաջատեղյակ ծանոթ լինելով Մամիկոն Ասլանյանի աշխատավոճին, այս մի քանի օրվա ընթացքում անցկացված իր հանդիպումների ընթացքին ես այն կարծիքին եղել եմ ու մնում եմ, որ ինքը գիրտ, դաստիարակված, աշխատասեր մարդ է, ով խոստացել է այն, ինչը որ կարող է անել։ Իսկ քաղաքին համար անելիքներ շատ կան, դուք շատ լավ գիտեք, որ տարիներ շարունակ այն կուտակվել է։ Այսօր ժամանակն է ավելի շատ գործելու, այսօր ավելի շատ ժամանակն է, որպեսզի Վանաձորը ունենա ոչ թե կաբինետի քաղաքապետ, այլ ունենա շինհրապարակի քաղաքապետ, իսկ այն շինհրապարակի, որը ուղղված կլինի քաղաքի բարեկարգմանը, կանաչապատմանը, առկա խնդիրների վերացմանը։ Ամեն օրվա ոգևորությունը սուղակի ավելի է մեծանում, ես ուզում եմ, որ ոգևորությամբ նաև մենք գնանք ընտրությունների ու նույն ոգևորությամբ ես կարողանամ նաև համտվածս խոստումները և նաև քաղաքի խնդիրների լուծման ճանապարհները թիմային կարողանանք գտնենք ու վանաձորցու մեջ չկոտրենք մեզ հավատալու պատգամը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը ևս վանաձորցիներին է ներկայանում իր նախընտրական ծրագրերով հերթական հանդիպումների մասին առաջարկվող ռեպորտաժում։ 20 տարի շարունակ մեր ընդդիմություններն անտեսել կամ լուրջ չեն վերաբերվել դիմընտրություններին, փոխարենը պայքարել են նախագահի պաշտոնի համար, չունենալով ամբողջական վերահսկողություն երկրի բոլոր ընտրատեղամասերի վրա։ Գնալ նախագահական ընտրությունների եւ ամեն գյուղում չունենալ գոնե մեկ վստահված անձ, դրանով չեն կարողացել, չեն հաջողել, այսպես ասենք, այդ իշխանապողությունը, որովհետև միշտ այն տեղամասերում, որտեղ վերահսկողություն չի եղել, իշխանությունները կարողացել են փոխել ընտրությունների պատկերը, եւ նույնիսկ եթե ունեցել են բավականին լայն զանգվածային աջակցություն մեր ընդդիմադիր կուսակցությունները, չեն հաջողել ընտրությունների միջոցով բան փոխել։ Լուսավոր Հայաստան կուսակցությունն ուրվագծում է մեծ քաղաքականություն տանող բոլորովին այլ ճանապարհ ներքևից վերև սկզբունքով կուսակցությունը պատրաստվում է 2012 թվականի ազգային ժողովի ընտրություններից հետո հերթական քայլը կատարել, հետևողական աշխատանքի շնորհիվ ստանձնել Վանաձոր քաղաքի կառավարումը։ Կուսակցության ավականու ցուցակը գլխավորող Քրիստ Մարուկյանը չի ժխտում, այո, դա ժամանակատար գործընթաց է, սակայն փաստ է, որ մյուս բոլոր տարբերակներն արդեն սպառել են իրենց և հաղթանակի հասնելու շանսեր անգամ չեն ենթադրում։ Հնարավոր չէ ամեն անգամ կատարել նույն սխալը և առհամարել տեղական ընտրությունները, գնալ միանգամից նախագահական ընտրությունների։ Վանաձորի թիմ ընտրություններին մասնակցում է 8 կուսակցություն, քաղաքական ուժերի նման առատություն երբևէ չի եղել։ Քրիստ Մարուկյանը կարծում է, որ նրանց մի մասը 2017 թվականի ազգային ժողովի ընտրություններին ընդառաջ գնահատում է իր մոտավոր հնարավորությունները և փորձում կանխատեսումներ անել։ Մենք հենց ի սկզբանե որթե գրել էինք ներքևից վերև գնալու ճանապարհը, և մենք այդ նպատակով ենք մասնակցում ընտրություններին, իսկ մյուսների մոտ կրկին տեսնում ենք այլ
նպատակներ, տեղական ընտրությունների օգտագործում այլ նպատակների համար կամ այլ խնդիրներ լուծելու համար, որը ոչ չի ծառայում կոնկրետ այս դեպքում Վանաձորի զարգացման շահին կամ Վանաձորում խնդիրներ լուծելու նպատակին։ Գնահատելով քարոշչական շրջանի մարդկանց տրամադրությունները, Մարուկյանը ուղերձ է հղում նրանց։ Հիշենք, որ մենք ունենալու ենք նաև հոկտեմբերի 3, 4, 5 եւ այլն, եւ մենք շարունակելու ենք ապրել այս քաղաքում։ Եվ պետք չէ այնպիսի բաներ անել, որը հետագայում կխանգարի համագործակցային մտնոլորտ ձևավորելուն, աշխատանքային մտնոլորտ ձևավորելուն, որը ուղղված է լինելու Վանաձորի զարգացմանը։ Եվ այս պահին մարդկանց դնել վատ պայմանների մեջ, որը հիմնականում արվում է ադմինիստրատիվ լծակներով, ճնշումներով եւ սահմանափակումներով, այդ մարդկանց հետո պետք է նաեւ աշխատել։ Հետևաբար պետք չէ նման մեթոդների դիմել, որ ամեն ընտրությունների նախաշեմին բերում է լարումների եւ հետագայում խանգարում, որպեսի հանուն քաղաքի զարգացման այն ուժերը, որոնք կհայտնվեն ավականությանքում, սկսեն աշխատել եւ զարգացում արձանագրել։ Բակային հանդիպումներին մարդիկ խոստովանում են ամեն անգամ Թուրքենք տվել փոքր նպատակներին, զոհաբերելով մեծ գաղափարները։ Ենթադրենք թաղամասում կառուցել են մի զրուցարան կամ տեղադրել են մի խաղահրապարակ կամ մի կարուսել, եւ դրանով մենք զրկվել ենք մեծ զարգացման հնարավորությունից։ Այսինքն մարդիկ այս անգամ տալիս են նաև այդ ուղերձը, որ այս անգամ չեն պատրաստվում փոքր բաներ զիջելով կորցնել մեծ զարգացման հնարավորությունը, եւ բոլորի մտքում, մասնավորապես իմ հանդիպած մարդկանց մեծամասնության մտքում, այդ մեծ զարգացումը արձանագրելն է։ Մարդիկ ասում են, որ մեզ պետք չէ մեր Բաքի ասֆալտապատումը, մենք ուզում ենք ունենալ նորմալ քաղաք։ Եթե մենք չունենք նորմալ քաղաք, մի հատ առանձին վերցրած Բաքի ասֆալտապատումը որևիցե խնդիր չի լուծում։ Բոլոր հանդիպումներում Լուսավոր Հայաստան Կուսակցության ավականու տեխնատուրները հատուկ հիշատակում են ընտրական նոր օրենսգիրքը, նշելով, որ պետք է քվյարկել կուսակցության մոտեցումների եւ կատարած աշխատանքների օգտին։ Այդ առումով Լուսավոր Հայաստան Կուսակցությունն ունի հիմնավորված առավելություն։ Տրամադրությունները, վերլուծությունները, մեր տարբեր հարցումները ցույց են տալիս, որ այս ընթացքում մենք սկսել ենք վայելել ժողովրդի աջակցությունը, եւ դա մի օրում չի ստեղծվել, դա մեկ պատգամավորի ցույց տված աշխատանքի շնորհիվ է նաեւ, եւ հիմա հնարավորություն կա այն թիմին ցույց տալու, որը աշխատել է որպես այդ պատգամավորի թիմ։ Պատգամավորը եղել է մեր երևացող դերակատարը այս ընթացքում, եւ ունեցել ենք չերևացող դերակատարներ, որոնց հիմա եթե հնարավորություն ենք տալիս տանձնել քաղաքի ղեկավարումը, ապա պետք է ակնկալենք նույն տիպի պատասխանատու, հաշվետու եւ թափանցիկ աշխատելավոչ, ինչ որ տեսել ենք պատգամավորի պարագայում։ Ֆիզիկական եւ ժամանակի առումներով ուղղակի հնարավոր չի անձամբ հանդիպել բոլոր վանաձորցիներին, ուստի Քրիստ Մարուկյանը կարևորում է մարդկանց բազմապատկողի ունակությունը։ Մարդիկ նաև ստանում են այդ ուղերձները, որ այդ տեղեկությունը, այդ խոսքը, այդ ծրագրերի մասին պետք է նաև փոխանցել հարազատներին, ծանոթներին, որպեսի բոլորը ունենան հնարավորություն տեղեկացված լինելու և գիտակցված ընտրություն կատարելու։ Թողարկման այս հատվածում Վանաձորում տեղի ունեցած միջոցառումների մասին։ Լոռու մարզային գրադարանում Հայաստանի անկախության 25-ամյակին ընդառաջ կայացավ միջոցառում, որին ներկա էին Լոռու մարզպետարանի և Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցներ, դասախոսներ, ուսանողներ, մշակութային գործիչներ։ Միջոցառման մեկնարկած դարը ծածվաշեն և որդիներ հասարակական կազմակերպության նախագահ Յուրա Ղուլյանը, վերջինս ներկայացնելով երիտասարդ պետության անցած ճանապարհը, նշեց, որ այս 25 տարիների ընթացքում այս ժողովուրդը հասել է մեծ ձեռքբերումների, որոնցից ամենակարևորը անկախությունն է։ Սա համապետական, համահայկական տոնը։ Եվ ցանկանում եմ, որ այս տոնը վերածվի համաժողովրդական տոնի, եւ այս տոնը մտի բոլորիս տոն։ Բոլորիս գործերին հաջողություն ենք ցանկանում։ Ցանկանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը դառնա հայության համահավաք կենտրոնը, որտեղ հայը կապրի արժանապատիվ, գեղեցիկ, ուրախ ու երջանիկ կյանքով։ Տոնդ շնորհավոր Հայաստանի Հանրապետություն։ Միջոցառման ընթացքում հայրենասիրական կատարումներով հանդես եկան երիտասարդներ, ովքեր իրենց ասմունքով, երգով ու պարով եւս մեկ անգամ ապացուցում են, որ հայ ազգը եղել է կա ու պետք է լինի։ Հայ ազգի պատմության մեջ Հայաստանի երրորդ հանրապետության ճանաչումը շատ մեծ դեր ունի, նշեց պատմաբան Արման Բեռնեցյանը։ Վերջինիս համոզմամբ երրորդ հանրապետության ստեղծման գործում հաշվի են առնվել թե առաջին և թե երկրորդ հանրապետությունների անցած ճանապարհն ու փորձը։ Հայաստանի երրորդ հանրապետության հաջողության գրավականը եղել է նրա ոչ թե արևմտյան, ոչ թե ռուսական կամ այլ կողմնորոշումները, այլ հենց ինքը Հայաստանակենտրոնությունը։
Ես սա խնդրում եմ կարևորենք, որովհետև այսօր Հայաստանի ցանկացած քաղաքացի իր գործունեության հիմքում պիտի դնի միայն Հայաստանի համար եւ ուրիշ ոչինչ բացի Հայաստանի համար։ Ես այսպես ասեմ, քանի որ ժառանգականության կապ ասեցին, Ղարաքիլիսեցի, Կիրովականցի, Վանաձորցին արժանի է ապրելու ավելի լավ Վանաձորում։ Եվ ինքը դա ստեղծելու է, բացելով Վանաձորի նոր էջը։ Հայրենիքի օր, այսպես են անվանում անկախության օրը։ Այդ օրը պետք է նշել տոնախմբություններով, եկող սերունդները պետք է գիտակցեն այսօրվա կարևորությունը։ Այդ համոզմունքին է Մամիկոն Ասլանյանը։ Վերջինս հույս ունի, որ հաջորդ տարիներին անկախության օրը Վանաձորում նշեն ավելի տոնական, ավելի ուրախ և բոլորը անխտիր, մանուկ թե մեծ մասնակցեն այդ տոնախմբություններին։ Ամեն տոնակատարություն իր մեջ 2-3 տեսակի խորհուրդ է պարունակում, նախ ամրագրվում է մարդու հոգեբանության մեջ, որ դա տոն է, երկրորդը ամրագրվում է տոնի խորուրդը, հենց ինչի համար է այդ տոնը, և երրորդ դա արդեն սերունդների հերթափոխին տալու համար նաև օրացույցային ինչ-որ նշանաբան է, այսինքն որ սերունդները իմանան, որ այդ օրը պատրաստվել է պետք, այդ օրը տոնական է, բոլորը պիտի լինեն զուգված, զարդարված, ու կարծում եմ, որ անկախության տոնը պետության, պետականության ու ազգի համար ամենաբարձր տոնն է։ 25 տարվա պատմություն ունեցող երկիրը մեր հայրենիքը շատ փորձությունների միջով է անցել և կարողացել է պահպանել իր ազգային ու հոգևորը, ուստի բոլորի ցանկությունն է, որպեսզի յուրաքանչյուր օր արևածագը լինի խաղաղ պայմաններում։ Մարզկենտրոնում մեկ այլ միջոցառում էլ տեղի ունեցավ նորաբաց արտիստ մշակութային կենտրոնում, որտեղ ներկա են Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի և կրթության բաժնի պետ Գորբաձյանը, Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանը, հովվել երկիպարի անսամբլի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Արմեն Ներսիսյանը, բալետմայստեր Արայ Գևորքյանը, պարարվեստի այլ ներկայացուցիչներ, մտավորականներ, դերասաններ և հյուրեր, ովքեր աջակցել էին կենտրոնի ստեղծման գործում։ Մանվել Ալևորյանը, ով ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարի համաշխարհային խորհրդի Վանաձորի մասնաճյուղի տնօրենն է, հանդիսանում է նաև կենտրոնի տնօրենը։ Վերջինս նախ հյուրերին ներկայացրեց կենտրոնի ստեղծման պատմությունը, որի ակունքները ձգվում են դեռ 2015 թվականի աշունը։ Այդ ժամանակ Վանաձորում հյուրընկալվել էր Հռոմի Պարի ազգային ակադեմիայի անդամ Նեապոլիի Վիշտ Պարի թատրոնի գեղարվեստական ղեկավար Իրմա Կարդանոնով, Պարի դասընթացներ էր անցկացնում Հայաստանի պարուսուցիչների համար։ Մեկ տարի առաջվանից ես որպես անհատ իմ պարային գործունեությամբ հավաքին հայտնի էի, որովելով Վանաձորի արվեստի պետական քոլեջում որպես պարարվեստի դասախոս, մենք հրավիրեցինք պարուսույց արտասահմանից, և երբ որ տեսանք որոշ մարդկանց բարեկամքը և նրանց օգնելու ցանկությունը, ինչը մեզ շատ խրախուսեց, մեր կապը արտասահմանի Պարի համաշխարհային խորհրդի պարուսույցների հետ սերտացավ, և մենք հասկացանք, որ ծավալվելու տեղ ունենք և ցանկություն ունենք։ Արտիստ մշակութային կենտրոնը հանդիսանում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի Պարի համաշխարհային կոնգրեսի անդամ։ Կենտրոնը հիմնականում աշխատում է 5 տարեկանից սկսած այն մարդկանց հետ, ովքեր ցանկանում են պարել։ Կենտրոնում իրականացվում է նաև ներառական պարային կրթություն հատուկ կարիքներ ունեցող երեխաների և մեծահասակների համար, ինչպես նաև պարաթերապիաներ։ Արտիստ մշակութային կենտրոնը համագործակցում է Հայաստանի առաջատար մշակութային կառույցների հետ։ Կենտրոնի կայացման նպաստելու, օժանդակելու և համագործակցելու համար Ֆորտունայի հեռուստաընկերության տնօրեն Կարեն Արշակյանը և ողջ ազնակազմը Վանաձորի քաղաքապետ Ծամել Դարփինյանը, քաղաքապետարանի մշակույթի և կրթության բաժնի պետ Գորբաձյանը, հորվել երկիպարի անսամբլի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Արմեն Ներսիսյանը, անսամբլի բալետմաստեր Արայ Գևորքյանը, Տաշիր Պիցայի Վանաձորի մասնաճյուղի անձնակ կազմը և Պրոֆ Պրոդակշնը ստացան շնորհակալագրեր։ Նորից մարդկանց հոգու մեջ է բացվի, և մարդիկ իրենց երեխաներին տանեն մշակ, պարտադիր չի, որ այդ երեխան մեծանա որպես արվեստագետ, բայց արվեստասեր և կրթյալ կրթված արվեստասեր կլինի։ Ես մեր քաղաքը համարում եմ մշակույթի քաղաք։ Բացման կապակցությամբ կենտրոնի դասախոսները և հյուրերը նորաբաց մշակութային կենտրոնում միասին պարեցին առաջին պարը։ Բաչամատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Մելի ազամբյուղ մեզքանով սպարված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն խաղություն։